Պարոն Հարությունյան, տեսա ձեր էջում, որ հրապարակել եք սպորտի կապիտալ ծախսերի հետ կապված համեմատությունը 2017 թվականին 26-ի համեմատ գրել եք, որ կապիտալ ծախսերը աճել են 667 465%-ով։ Իսկ ասեք, այս ընթացքում քանի ճանաչված հայտնի սպորտսմեն է մեզ լքել, որովհետև հիշում ենք, օրինակ, քաղաքական բանն էին, հատվածն էին մատնանշում եւ Լևոն Արոնյանը եւ Էրիկ Իսրայելյանն էր անտարբերությունից դժգոհում։ Էրիկ Իսրայելյանն ո՞վ է։ Բռնցքամարտիկ։ Էրիկ Իսրայելյանը լուրջ խնդիրներ ա ունեցել իր ֆեդերացիայի հետ, թող այնտեղ խնդիրները փնտրի, իսկ Լևոն Արոնյանի անձնական խնդիրները եւ իր բնավորության հետ կապված, իսկ Լևոն Արոնյանի հետ կապված մի օր առիթ կլինի, ես ամբողջ կբացատրեմ։ Երբ, այսօր չի այդ առիթը, պարոն Հարությունյան, քավորի հանգամանքը կապ ունե՞ր։ Կապ չունի։ Չէ, բայց ինքը դա էր մատնանշել, որ հաշվի առնելով քավորը։ Կարծում եմ ինքը անկեղծ չի։ Իսկ Ջուլֆալակյանի պահը։ Առիթ կլինի, կխոսենք բոլորի մասին։